Ողջույն ձեզ, սիրելի ուղդիրներ, այսօր կշարունակենք ընթերցումը երջանկյա հիշատակ Զարեհ արքեպիսկոպոս Ազնավուրյանի հադորեն, որում վերնակիրն է Աստված տեսնա։ Շարունակենք երանիներու մասին։ Երանի անոնց, որոնք արդարության քաղցն ու ձարավ ունին, որովհետև անոնք պիտի հակենան։ Ինչ կնշանակե արդարության քաղցն ու ձարավը ունենալ։ Մարմնավոր օրինակով հոգևոր փամ մգսվի։ Հոգևոր գարոդության փոխաբերություն մնե ասիգա։ Ավելի ճշգրիտ բացադրությամբ մը հոգևոր գարոդի փոխաբերությունն է ասվածը։ Այդ գարոդը արդարության գարոդն է։ Իսկ ինչ է արդարությունը։ Ինչ կհասկնանք արդարություն ասելով։ Բայց նախքան այդ, ով է արդարը։ Արդար կգոչենք այն մարդը, որ մեղք է, անօրենութենե չարիք կործել է հերու է։ Ուրեմն արդարը այն մարդն է, որ ամեղ է, հետևաբար արդարությունը ամեղություն է։ Իսկ առաջ Հիսուսի մկրտության թրվակի մեջ տեսանք, որ արդարությունը կապված է Աստուծո ծրագրի իրագործման։ Նաև գնոր կդագարանենք գիտենք, որ Քրիստոս ինքն է արդարությունը, որովհետև ինք է Աստուծո ծրագրին ճշմարիտ իրականացումը։ Արդ, երբ կսվի երանի անոնց, որոնք արդարության քաղցն ու ծարավը ունին, ըսել գուզվի երանի անոնց, որոնք Աստուծո բրկության անոր ծրագրին իրագործումը կսպասեն և իրենց անցով կգապվին Հիսուսի, անոր մեջ տեսնելով այդ արդարության քաղցին ու ծարավին հակեցումը։ Այստեղ պետք է ավելացնել, որ Հիսուսի մեջ արդարության քաղցին ու ծարավի հակեցումը գտնելը մասնագի պիտի ելա այս երկինքին ներքև և այս երկի վրա, բայց անոր գադարումը պիտի գա, երբ նոր երկինքն ու նոր երկիրը հաստատվին։ Երանի ողորմածներուն, որովհետև անոնք աստուզմե ողորմություն պիտի գտնեն։ Որոնք են ողորմածները, որոնց մասին կխոսի Հիսուս։ Ինչ կհասկնանք, երբ ողորմություն գսենք։ Աստված գսե, ողորմություն գուզեմ և ոչ թե զո, Օֆսիայի 6-րդ գլխու 6-րդ համարը։ Ինչ ողորմություն է, որ Աստված կբահանչե։ Երբ Մատթեոս 6:1-4-ը կգարտանք, կտեսնենք, որ ողորմություն բարը կհասկացվի բարեգործություն իմաստով։ Հիսուս, երբ ողորմություն գսե, կհասկնա բարեգործություն։ Նախքան ողորմության մասին իր ուսուցումը, Հիսուս կոչ ուղած է երկնավոր հորբես կատարյալ ըլալու 5:48-ը։ Դեև Հիսուսի գոչը այլ ուսուցումի մը իբր եզրագացություն դրված է, սակայն չանչադվիր ողորմության մասին անոր ուսուցում են։ Աստվածաշունչի մեջ փուն ողորմած Աստված ինքն է։ Հետևաբար այն մարդը, որ Աստուծո նման ըլլալ գուզե, պետք է ողորմած ըլլա անորպես։ Մատթեոս ավետարանիչ իր 5-րդ գլխու վերջավորության հրավիրած է զինք լսողները գադարյալ սեր ունենալու և ասաց. «Այսպիսով դուք ձեր երկնավոր հոր զավակները պիտի դառնաք, որովհետև ան իր արևը կծակեցնե թե չարերուն և թե բարիներու վրա, և անցրև կդեղացնե թե արդարներուն և թե մեղավորներուն վրա»։ Համար 45։ Գադարյալ սիրո հրավերը կարելի է հասկնալ նաև որպես հրավեր գադարյալ ողորմածության։ Երանելի են անոնք, որոնք աստուծոպես ողորմած են, այսինքն մարդոց միջև խդրություն չեն տներ և իրենց օգնության ցերկը երկարեն բոլորին։ Անոնց համար է, որ Հիսուս կսե, թե ողորմություն պիտի գտնեն և այդ ողորմությունը պիտի գա ոչ թե մարդոցմէ, այլ աստուծմէ։ Աստված իր ողորմությունը օրե-օր գշնորե, մեր մեղքերը, մեր հանցանքները գներե, որպեսի մենք ալ մեր ողորմության մեջ արադանանք։
Սակայն միշտ իմիտի պետք է ունենալ, որ Աստծո դարի կատարյալ ողորմությունը պիտի բարգեւի հանդերձյալի մեջ, երբ ամբողջովին հոգիով պիտի ապրինք։ Երանի անոնց, որոնք սրտով մաքուր են, որովհետև անոնք Աստված պիտի տեսնեն։ Նախ սկսենք վերջավորութենեն։ Աստված տեսնել արդահայտությունն ինչ կնշանակե։ Հինգ դագարանի մեջ կշեշտվի, թե կարելի չէ Աստված տեսնել ոչ թե միայն նյութական աչքով, այլ նույնիսկ տեսիլքի մեջ։ Միակ բարական, որ Աստծո առավել մոտիկ թեմ հանդիմանական տեսողությունը ունեցած էր Մովսես մարգարեն էր։ Մովսես ըստ ոց քրքին, երբ Աստծո հետ խոսեր, անոր գերբարանքը գտեսներ, տվոց 12:8-ը։ Ինչպես կարելի է հասկնալ ասիգա։ Սաղմոս 24-րդ ամբողջությամբ բարապանություն մնե Աստուծո, բայց միա ժամանակ Աստուծո սրբարանի մեջ կանգնելու մասին գխոսի և անոր պայմանները գնշե։ 6-րդ համարի մեջ Սաղմոս 2-ն արդահայտություն ունի գսե։ Երեսը խնդրողը, այսինքն ըսել գուսե, ան որ Աստված տեսնել գուզե և գփնդրե։ Երեսը Եբրայերենի մեջ կնշանակե նաև ներգայություն։ Բահ մի հիշենք վկայության խորանը։ Ասիգա Աստծո ներգայության խորհրդանշանն էր։ Մարդիկ զայն տեսած էին միայն շինված Ադենը, բայց երբ անիգա բաշտամունքի գետրոնական վայրը գտարնար, միայն կահանայաբեդը դարին անգամ այնտեղ մտնելու իրավունք ունենար։ Հոն միայն սրբազան առարգաներ և ընձաներ գային։ Աստծո ներգայության վայրն էր անիգա։ Երբ կահանայաբեդը հոն կմտներ, Աստծո ներգայության կգանքներ։ Հետևաբար, սրբարանի մեջ Աստծո երեսը տեսնելը Աստծո ներգայության կամ անոր թեմ հանդիման կանգնիլը կնշանակեր։ Բայց ասիգա ասել չէր, թե կարելի էր մարդ էակին Աստծո պարքը կամ էությունը տեսնել։ Միայն մարգարեներուն է, որ Աստված ինքսին տեսիլքի մեջ կճանչեցներ կամ երազի մեջ կխոսեր, Թվոց 12:6։ Բանանք Եսայի մարգարեին 6-րդ գլուխը։ Այնտեղ կգարտանք այն նշանավոր տեսիլքը, որ մարգարեն ունեցած էր։ Ան գրած է. «Դերը տեսա, որ բարձր ու վերացած աթոռի վրա նստեր էր. Անոր քղանցքը դաջարը գլեցներ. Վերի կողմը սերովբեները կգենային անոր առջև, որոնց ամեն մեկը 6 թև ուներ. Երկուքով երեցնին գծածկեին, երկուքով ոտքերնին գծածկեին ու երկուքով գթրչեին. Եվ փոխնի փոխ գաղագեին ու գսեին. Սուրբ, սուրբ, սուրբ է զորքերու դերը»։ Եսայի 6:1-3։ Հարցումը, որ գուզեմ տնել այստեղ, սա է. ինչու համար սերովբեները իրենց 6 տևերեն երկուքով 35 գծածկեին, որովհետև չէին գրնար Աստծո պարքը դիտել։ Արդ, եթե սերովբեներն անգամ չեն գրնար Աստծո պարքը դիտել, այլ խոսքով չեն գրնար Աստված տեսնել, հապա ինչպես պիտի գարենա տեսնել մարդը։ Ուրեմն, այս բացադրութենեն ետք, ինչպես հասկնալ Իսուսի խոսքը, թե անոնք, որ սրտով մաքուր են, Աստված պիտի տեսնեն։ Աստված ինքն սուրբ է, և զայն կարելի է ճանչնալ միայն սուրբ սրտով։ Սիրտով մաքուր եղողը Աստծո նմանությունը կբերե իր մեջ կամ կտեսնե զայն։ Բայց այս տեսնելը ամբողջական տեսնելն է, ոչ։ Բոս հարակյալ հագարակ իր ունեցած բազմաթիվ տեսիլքներուն և փորձառություններուն տեսեք, թե ինչ կսե։ Մենք այժմ Աստված կտեսնենք աղոտ կերպով։ Գարձես հայելիմը մեջ են, բայց երբ ամեն բանի կատարումը կա, զայն պիտի տեսնենք թեմ արդեմ։ Այժմ միայն մասնագիորեն կճանչնամ Աստված, բայց այնադեն պիտի ճանչնամ ամբողջովին, ճիշտ ինչպես ինք ձիս կճանչնա։ Առաջին Կորինթացիս 13:12։
Արաքյալին ագնարգած հայելին բղնցիա գլար եւ հստակ չէր ցոլացներ իր մեջ ինգածը։ Այս փոխաբերությամբ անգսել գուզե, թե Աստծո մասին ճանաչումը կամ ներկա ժամանակի մեջ Աստված դեսնելը միայն աղոտ կնարալալ։ Անոնք, որ սրդով մաքուր են, երբ կատարումը կա Աստծո հետ բիդելան, այնպիսի սերդությունը, այնպիսի մտերմությունը պիտի ունենան, որ զիրենք աստուզմե բաժնով պատվար պիտի չլա, որովհետև մեղքերը պիտի չլան։ Երանի անոնց, որոնք խաղաղության հաստատումին համար գաշխատին, որովհետև անոնք աստուզով որդիներ պիտի կոչվին։ Առհասարակ խաղաղությունը գգաբենք վեճերուն և պատերազմներուն։ Սակայն Հիսուսի այս խոսքը հասկնալու համար կարևորը գիտնալն է, թե ինք ինչ կհասկնար, երբ խաղաղություն գսեր։ Հիսուսը սա ձեր, մի կարծեք, թե աշխարհի խաղաղություն բերելու եկա։ Ոչ, չեկա խաղաղություն բերելու, այլ սուր, Մատթեոս 10:34։ Իսկ այստեղ գտեսնենք, թե երանի գուտը անոնց, որոնք խաղաղության հաստատումին համար կաշխատին։ Հակասական չէ, ինչպիսի խաղաղության մասին կխոսի ան։ Հիսուսի ագնարգած խաղաղությունը հոգևոր է, անիկա սովորական կամ աշխարհի քաղաքական խաղաղության չի վերաբերիր։ Ան իր առաքյալներուն ասավ. «Ասոնք խոսեցած եզի, որպեսզի ինձմով խաղաղություն ունենաք. Աշխարհի վրա նեղություն պիտի ունենաք, բայց քաչալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին»։ Հովանու 16:33։ Հիսուսի խոստացած խաղաղությունը իր խաղաղությունն է և ոչ թե աշխարհի։ Հստակ է մեզի, որ Հիսուս երկրավոր իր կյանքը ապրեցավ այնպես, որ խաղաղության հաստատումին համար էր։ Նույնիսկ երբ զինք նախադեցին, անարգեցին, հալածեցին, որևէ կերպով չհակադարձեց։ Ան իր աշակերտներուն պատվիրած էր ասելով. «Եթե մեկը աջ երեսիդ ապտակ զառնե, մույս երեսը տալ դարձուրանոր»՝ Մատթեոս 5:39։ Ան ասել գուզեր. «Չարիքին չարիքով մի պատասխաներ, և ինք չարիքին չարիքով չպատասխանեց»։ Աշխարհի չարիքին դիմաց չար ճամփաբռնելու հոգևոր խաղաղությունը չի կար և խաղաղություն չի դար, այլ չարիքեն գուկա և չարիքի պատճառ գլա։ Արդ խաղաղության հաստատումին համար աշխատողը ան է, որ Հիսուսի օրինակով չարիքի ճամփուն մեջ չի մտներ, այլ գկալե խաղաղության հաստատումի ճամփուն մեջ։ Իսկ ինչպես հասկնալ Հիսուսի այն խոսքը, որուն ագնարգեցի. «Մի կարծեք, թե աշխարհի խաղաղություն բերելու եկա»՝ ոչ, չեկա խաղաղություն բերելու, այլ սուր։ Ինչ ասել գուզեր Հիսուս։ Բայց չէ գասկածիլ Հիսուսի դված խաղաղության պատկամին վրա։ Ան խաղաղություն ուսուցանեց, քարոզեց և հրավ։ Հետևաբար արդար չլար իր այս ըսածը բարացիորեն առնել։ Ինք սեր նիսկ է։ Սերը չարիքի պատճար գլա։ Ոչ, սերը չէ, որ պատճար գլա չարիքի, սակայն սիրո ներգայության դիմաց ադող հոգեպանությունը կզայրանա։ Նույնպես խարարը չէ, որ պատճառն է խորովության, այլ խարարի ներգայության խորովարար հոգին կզայրանա։ Հիսուսի դված խաղաղությունը չէ պատճառը խորովության, այլ մարդում մեջ եղող չարիքի ցանկությունն է, որ այդ խաղաղության ներգայությունեն կզայրանա, կփորփոքի և մահ կպատճառի։ Ճշմարիտ խաղաղությունը Հիսուս ինքն իսկ է։ Ան երկրի վրա եկավ, որպեսի խաղաղությունը հաստատե և իր աշակերտներուն խաղաղության համար աշխատիլ պատվիրեց։ Հիսուսի պատվերը կպխեր այն հաշտութենեն, որ մենք իր միջոցով ունեցանք Աստուծո հետ։ Եվ ան, որ հաշտված է Աստուծո հետ, հաշտված է նաև մարդոց հետ։ Հետևաբար եկեղեցու պաշտոնյաները, հոգևոր առաջնորդները և հովիվները և ամեն քրիստոնյա անհատ կոչված է խաղարար լալու, այսինքն մեկ կողմ է ինքզինք հաշտ պահելու Աստուծո հետ,
Եվ մյուս կողմ է անոնք, որ հաշտ են անոնց գործակցությամբ քալելու եւ Աստուծո հետ անհաշտ մարդիկը հաշտեցնելու Աստուծո եւ իրենց նմաններու միջեւ։ Այստեղ մենք հստակորեն գտեսնենք Հիսուսի վարդապետության հիմնակարը, որ սերն է։ Աստուծո եւ մարդոց հետ հաշտությունը կհիմնվի սիրո վրա։ Անիգա է, որ մարդիկը գմղե իրարու հետ հաշտ ապրելու, որովհետեւ գհայտնի, թե իբր ըստ Աստուծո պատկերին ստեղծված արարածներ են, թեև անգյալ, սակայն պետք է, որ անպայմանորեն սերն ունենան իրենց մեջ, թե Աստուծո հանդեպ եւ թե իրենց նմաններուն։ Երանի անոնց, որոնք գահալացվին արդարության համար, որովհետև անոնց է երկնքի արքայությունը։ Հիսուս ինքն է արդարությունը, եւ անոնք, որ իրեն կհետևին, կհալացվին։ Այս երանիով ան իր բոլոր հետևորդներուն կհայտնե, թե անխուսափելիորեն պիտի հալացվին։ Ան իր առաքելության սկիզբենից կուզեց, որ իրեն եկողները սխալ լուբավորությամբ եւ անիրական հույսով չհետևին իրեն, այլ հայտնաբես ասավ, որ իրեն հետևելը թյուրին չէ։ Իրեն հետևելու համար մեկը պետք է մտնե նեղ թռնեն եւ քալե նեղ ճամպու մեջ, որ այնքան դժվարին է։ Բայց այդ թուրն է, որ թեպի գյանք կդանի եւ քիչերն են միայն, որ գտնեն զայն։ Մատթեոս 7:14։ Ուրիշ տեղը Հիսուս իրեն հետևելը նման ցուցած է սեպական խաչն առնելով ըստ իր օրինագին քալելու։ Մատթեոս 10:38։ Երանի ցեզի, երբ մարդիկ նախադեն եւ հալածեն ցեզ, կամ ցդելով ցեր մասին ամեն տեսակի զրբարդություն ունեն իմ հետևորդներս ըլալնուտ համար, ցնցացեք եւ ուրախացեք, որովհետեւ ցեր վարձադրությունը մեծ է երկնքի մեջ։ Հիշեցեք, որ նույն ցևով հալածանքի ենթարկվեցան ցեզ մի առաջ ապրող մարգարեներնալ 12:13։ Ուրեմն Հիսուսի հետևիլը կնշանակի հալածանքի ճամփուն մեջ լալ։ Ինչու համար Աստված թույլ կտա, որ իր որդին հետևողը կամ հետևողները հալածանքի ենթարկվին։ Ինչ է հալածանքին եւ չարչարանքին թերը մեր կյանքի մեջ։ Նախ առաջին տարու քրիստոնյաները արաքյալներեն սկսյալ շատ զորեղ հավատքով մի իրենց հոգին եւ մտքի մեջ ունեցած են այն խոսքը, որ Հիսուս ըսած էր իր եկեցին համար, թե դժողքին թռները պիտի չհաղթահարեն անոր, Մատթեոս 16:18։ Անոնք դժողքի թռներ փոխաբերությամբ կհասկնային չարը իր ամբողջ զորությամբ։ Հալածանքները հաղթահարելու համար Հիսուս վստահություն ներշնչած է եւ գներշնչե իրեն հետևողներուն։ Ան ըսած էր, «Քաչալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին»։ Հովանու 16:33։ Երկրորդ, հալածանքը պորցություն է, եւ հավատացյալ անձին համար անիգա ոչ միայն հավատքի մեջ աճման եւ ամրապնդման գծարայ է, այլ նաեւ մեղքերը սրբվելու, արակինություններ գտնելու եւ անոնցմով զորանալու առիթ կլա։ Եբրայցիներու նամակին հեղինակը հալածանքները եւ չարչարանքները որպես Աստծո գոմե խրատ դիտելով քրած է։ Հորթորը, որ ցեզի ուղված է իբր որդիներու, որդիագս, մի արհամարհեր դիրոջ խրատը եւ մի վհադիր, երբ կեզ հանդիմանե, որովհետեւ դերը, երբ կխրատե, կնշանակե, թե կեզ կսիրե, երբ կբաճե, կնշանակե, թե կեզ իբր զավակ կընդունի։ Արագած 3:11-12։ Ուստի համբերությամբ ընդունեցեք Աստուծո խրատը, գիտնալով, որ հորմը պես կվարվի ցեզի հետ։ Գա զավակմը, որ իր հորմեն հանդիմանություն ստացած չլա։ Ընդհակառակը, եթե Աստված ցեզ չհանդիմանե, ինչպես գնե իր բոլոր որդիներուն, կնշանակե, թե իր զավակները չեք և խորտ եք իրեն։ Մեր մարմնավոր հայրերը, երբ մեզ հանդիմանեն, գտաթրին կզինեն քարքելե, ոչ։ Ուրեմն որքան ավելի եւս հնազանդ պետք է ըլլանք հոգիներու հոր, որբեսի գյանք ունենանք։ Եբրայեցի 12:2-3։
5-ն 9. Իսկ Պետրոս Արաքյալ ասած է. Աստված իր զորությամբ կբահեցես, որբեսի ձեր հավատքով հասնիք իր պատրաստած բրկության, որ ժամանակի վախճանին պիտի հայտնվի։ Ուրախացեք այդ բրկությամբ, նույնիսկ եթե հարգատրաբար քիչ մտրտմած եք հիմա ձեր գրած բեսպես փորձություններուն համար։ Այդ պիսով փորձված ձեր հավատքը շատ ավելի թանկագին է, քան գորստական ոսկին, որ գրագի մեջ կփորձվի, որուն համար ալ երբ Հիսուս Քրիստոս հայտնվի, մի՛ քովեցես եւ բարքի ու բադիվի արժանացնե։ Առաջին Պետրոսի 1:5-7։ Նաեւ թե Աստծո մեկ շնորհքն է, երբ Աստծո գամքը գիտնալով մարդ կհամբերե անիրավ դեղ գրած նեղություններուն։ Արդարե, ինչ արժանիք կունենաք, եթե ձեր կործած հանցանքներու համար դանչվիք եւ համբերեք, միշտ երբ բարի կործելով չարչարվիք ու համբերեք, Աստծոքով շնոր կգտնեք։ Այդ համբերությունը ցուցադրելու գոչված եք դուք, որովհետեւ Քրիստոս ալ ցեզի համար չարչարվեցավ, օրինակ դալով ցեզի, որբեսի իր հետքերով քալեք։ Առաջին Պետրոսի 2:19-21։ Եգեցին համար ալ հալածանքներ եւ չարչարանքները աճման դվյալ գրնան լալ։ Ոստի քրիստոնյան պետք է ամուր մնա իր հավատքի մեջ։ Հարգավ դրդմությունը երբեմն գրնա համագել զինք, բայց ան արդում պետք է լա, որբեսի իր հավատքին հորիզոնը չխավարի։ Ան միշտ լսելու է Հիսուսի գոչը, որ գսե. Ցնծացեք եւ ուրախ եղեք, որովհետեւ ձեր վարձատրությունը մեծ է երկնքի մեջ։ Կարելի է հարցնել. Աչոք կրնա մեկը հալածանքներուն եւ չարչարանքներու մեջ ցնծալ եւ ուրախ լալ։ Ինչպես կարելի է մարմնական այդ նեղություններու մեջ պահել ցնծություն եւ ուրախության հոգեվիճակը։ Արաքյալներուն կործերու Քրկի 5-րդ գլխու մեջ կպատմվի, թե Պետրոս եւ Հովանես Արաքյալները դաջարի մեջ քարոզելու ադեն գծեր պագալվին եւ ադյան գդարվին։ Ադյանը թեև իրենց վրա թադաբարդություն չարցակեր, սակայն որբեսի իրենց քարոզությունը նույն թափով չշարունակեն, զիրենք ձեզի կհանցնե։ Ղուգաս քրկի հեղինակը գսե, թե հետո Արաքյալները ուրախանալով, որ տիրոջ անունին համար անարքանքի արժանացան, գմեգնի։ Ուրեմն, ով որ հավատքի նույն հայացք ունի, կցնձա եւ ուրախ կլա Հիսուսի անունով նեղություն գրելուն համար, որովհետեւ հույսն ունի, թե Աստված պիտի վարձադրեզ ինք։ Անշուշտ այս հույսը վաճառականական սպասումը չէ։ Հիսուսի համար նեղություն գրող գուհուսա աննույթական վարձադրություն, այսինքն գուհուսա, որ երկնքի արքայությունը պիտի հաստատվի բոլոր նեղություններեն վերջ, եւ ինք եւ փրկված մարդկությունը պիտի բնագին նոր երկնքի եւ նոր երկրի հայրենիքին մեջ։ Մեր սովորական գյանքեն օրինակ մտամ։ Երևակայեցեք ծնողքը, եթե պետք է լա իր զավակը փրկելու համար նեղությունը կամ նեղություններ հանցնարնել, այդ նեղությունը կամ նեղությունները ինչ դրամատրությամբ հանցնգարն է։ Հոժարությամբ։ Երբ հոժարությամբ հանցնգարն է, ցավի կամ դրդմության դվյալը կբաքսի իր մեջ։ Ոչ։ Բայց որովհետև նպատակի մը գիտակցությունն ունի, իր ցավը կամ դրդմությունը դանելի դառնա, նույնիսկ եթե այդ ցավը կամ դրդմությունը այլ պայմաններու մեջ անդանելի լայն։ Այս առնչությամբ Հիսուս ամիջական օրինակ մտված է եսելով։ Գինը, երբ պիտի ծննդապերե, ցավ կքաշե, քանի ծննդապերության ժամանակը հասած է։ Բայց երեխայի ծնունդեն յետք այլևս իր նեղությունները չի հիշեր, այն ուրախության շնորհիվ, որ մարդ մը աշխարհ եկավ, Հովանու 16:21։ Արդարության համար հալածվիլը Քրիստոսի համար հալածվիլ է։
ան որ արդարության համար գհալածվի, իր բարձադրությունը պիտի ստանա Աստուծմէ։ Անոր բարձադրությունը մեծ է երկնքի մեջ։